Ճիշտ եք ասում։ Յուրաքանչյուր մարդ ապրելու իրավունք ունի, այն էլ լավ ապրելու իրավունք։ Ոմանց որ հետևում ես, այնպիսի տպավորություն է, ոնց որ Հայաստան աշխարհը նավթ արտադրող երկիր լինի, ու մեր սահմաններն էլ հայ զինվորների փոխարեն դրսից բերված նայովնիկներն են պաշտպանում։ Ոմանց որ հետևում ես, այնպիսի տպավորություն է, որ իրենք ոնց որ իրենց կյանքի վերջին խրախճանքն են վայելում։ Միջդեռ սահմանում լարված վիճակ է, միջդեռ սահմանում զինվոր է զոհվում, զինվորներ են վիրավորվում, բայց մի բան ուզում եմ լավ գիտակցեք, սահմանում կանգնած հայ զինվորը գիտակցում է, որ Աստված մի արած է, բայց մի գուցե նա իր կյանքի վերջին օրն է ապրում, իսկ մենք դեռ կհասցնենք զվարճանալ, պարկեշտ լինելը լավ բան է։